ամենաահավոր վտանգը հենց երասխից են զգալու։ Շահումյանի օրինակն է, օրինակին նույն կրկնությունն է կատարվում։ Խաղաղության պայմանագիրը դա պատերազմն է, ոչնչություն է, հայ ազգի բնաջնջումն է։ Ինչի են լուր ընդիմադիր կողմը խոսելով չէ, խորհրդարանում խոսելով չէ, գործելով է։ Դուք չկա մեկը հրապարակում կանգնի, ասի ժողովուրդ ջան, կործանվում ենք։ Արդեն օթերը փակած է, ո՞նց ենք ապրելու։ Էլ ոչինչ բան չենք ունենա գրելու, ամեն մեկ իր բնակության վայրը մենակ նկարներով կբացի կհիշի։